Այսօր ես ձեզ որոշել եմ պատմել նևրոզի մասին ամենակարևոր sense գաղտնի ու նուրբ կետերը, ու եթե դուք ունեք որոշակի խանգարումներ, ընդհանրապես եթե ունեք լարվածություն, անհանգստություն, տխրություն, ծանր ապրումներ, խնդրում եմ լսեք այս հոլովակը մինչև վերջ։ Շատ կարևոր բաներ եմ ասելու։ Նախ սկսենք նրանից, թե ինչ է նևրոզը։ Նևրոզը շատ հին տերմին է, հիմա կոչվում է ընդհանրապես առաջվա այդ նևրոզ հասկացությունը հիմա մի քանի խումբ պատկերացրեք խումբ, հա, մեծ, այսինքն իր մեջ այլ հիվանդություններ էլ կան, մի քանի խումբ հիվանդությունների է բաժանված, դրանցից մեկը հենց նևրոտիկ խանգարումներն են, որտեղ կա տագնապը, որտեղ կա կպչուն մտքերը, որտեղ կա տարբեր տեսակի ֆոբիաները, սպეციფიկ ֆոբիաները եւ այլն։ Երկրորդ խումբ հիվանդությունները դրանք ստրեսոգեն խանգարումներ են, այսինքն ստրեսից առաջացած, սրանք կոչվում են նաև ադապտացիայի նկատմամբ ռեակցիաներ կամ ադապտացիոն խանգարումներ, եւ երրորդ խումբ հիվանդությունները դրանք սոմատոֆոր խանգարումներ են, որ ասում են կարդիոնևրոզ, սրտի նևրոզ, ստամոքսի նևրոզ, հա, այս ինչի նևրոզ են, ինչի նևրոզ, այդ Եվ ես այսօր ուզում եմ ձեզ շատ կարևոր բաներ ասել նևրոզի մասին, որպեսզի հասկանաք ոնց եք առաջ շարժվելու, որտեղ եք դուք եւ ուր պետքա գնաք։ Ասեմ, որ նևրոտիկ խանգարման ընդհանուր նշանները, մի քանի ընդհանուր նշաններ ասեմ, մարդը մշտապես լարված է, ունի վախեր, դրանք տարբեր կարող են լինել, վախերի տարբեր տեսակներ կան, ֆոբիաներ, վախեր չէ, ֆոբիաներ։ Ուղղակի որ ասում եմ ֆոբիա, մարդիկ կան կարողա չկարողանան բացել այս տերմինը, այդ պատճառով հաճախ ենք մենք մասնագետներս ասում վախ։ Անդադ լարվածություն ասեցի, տրամադրություն, վատ տրամադրություն, անհուսություն, անիմաստության ինչ-որ զգացում։ Այստեղ կան նաև ինչ-որ ցավեր, անորոշ, դիսկոմֆորտ զգացում, կյանքս ոնց որ կողքովս անցնի ու ոնց որ ես չապրեմ, ու ընդհանրապես ցածր կյանքի որակ։ Չեմ ապրում եմ, բայց այդ թվում նաև չեմ ապրում, սենց ինչ-որ վիճակ։ Այսինքն նևրոզը տեսեք ինքը ուղղակիորեն մարդուն ոչինչ չի անում, ոչ մի օրգան համակարգ չի վնասում, ոչինչ չի անում իր հետ ֆիզիկապես, բայց չի թույլ տալիս նորմալ ապրել։ Ու այս մարդիկ, ովքեր տառապում են նևրոտիկ խանգարման որևէ տեսակով, շատ հաճախ անցնում են առողջ մարդկանց կողքով ու ասում են Աստվածի, տես ինչ հանգիստ է, տես հլը այսքան խնդիրներ ունի, այսքան պրոբլեմ, բայց ինչքան հանգիստ է, կարողանում է հանգիստ դուրս գալ, գնալ, չգիտեմ, առևտրի, գնալ հարազատի տուն, կարողանում է իր սուրճը հանգիստ վայելի, իսկ ես ինչ եմ սես լարված, չնայած որ իմ կյանքում գրեթե ամեն ինչ նորմալ է, անդադ լարված եմ, ցածր կյանքի որակ, չեմ կարողանում լիարժեք ապրել իմ կյանքը, այսպես մտքեր են ունենում այս մարդիկ։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, սիրելիներս, նևրոզը բուժվում է։ Որ դեպքերում։ Ամենաառաջինը, եթե շուտ դիմեք, ինչքան շուտ դիմեք, հավատացած եղեք, այնքան ավելի հեշտ ու ավելի ձեզ համար հեշտ եւ բժշկի համար էլ հեշտ ու ավելի քիչ ռեսուրսատար կլինի այդ process-ը եւ ժամանակի եւ ֆինանսների եւ մնացած նյարդերի, մնացած բաների առումով։ Եթե այսպես շատ տրվող հարցերն եմ, հա, բարձրացել, միշտ ինձ ասում են բժշկի, այ որ տեսակներն են ավելի լավ ենթարկվում բուժման։ Շատ ավելի հեշտ է ենթարկվում բուժման խոճապային գրոհները, հարգելիներս, այն որ մարդը ասում է վատանում եմ, հա, այն որ քրտնում է, դողում է, սիրտը արագազարկում, ճշումը բարձրանում է, թուլանում է, վատանում է, այս վիճակը հեվում է եւ այլն եւ այլն։ Խոճապային խանգարումը, խոճապային գրոհները, իրենք բավականին հեշտ են կոռեկցիոն, եթե ժամանակին դիմեք ու այո վստահեք ձեր բժշկին։ Շատ ավելի ժամանակատար է եւ ավելի հարաբերականորեն ավելի դժվար են բուժվում օբսեսիվ կոմպուլսիվ խանգարումները։ Իսկ եթե հարցնեք արդյոք կբուժվի նևրոզը, իմ նևրոզը, եթե կոնկրետ ձեր մասին է խոսքը, ես ձեզ այսպես ասեմ, նորից եմ կրկնում, որքան վաղ, այնքան ավելի լավ։ Երկար տևած նևրոզը, էլի չեմ ասում, տեսեք, չեմ ասում անհնար է, բայց ժամանակ կա պետք։
այո, պետք է թերապիաներ, պետք է շատ հնարավոր դեղորայքային բուժում, պետք է ինքներդ ձեր հետ աշխատանք։ Բայց այստեղ շատ կարևոր մի բան կա, էլի հարցի պատասխան, շատ են ինձ հարցնում, կարող է ես բուժառուի լեզվով ասեմ, կարող է խելագարվեմ, կարող է գժվեմ։ Եթե քանի որ դուք նկատի ունեք այդ պսիխոտիկ սպեկտրի հիվանդությունները, հա, շիզոֆրենիա, զառանցական խանգարում եւ այլն, կարող եմ ասել, որ ոչ, նևրոտիկ խանգարումները չեն դառնում պսիխոտիկ խանգարումներ, որովհետեւ իրենց առաջացման մեխանիզմները բոլորովին տարբեր են։ Եվ այն մի հարցն էլ, որ մտածում եք, այ ես օրինակ վերջերս ունեի մի բուժառու, ով որ էլի տագնապային խանգարումով տառապում էր, ասում էր, ես հաստատ իմ մամայից ժառանգել եմ, ինչ վատ եմ դրել իմիջիալոց էկրանը, հա, վատ եմ դրել։ Շատ ձև եմ երևում, չէ, որտեղ այս հատվածով մոտ է, այս հատվածով հեռու, մի խոսքով, չէ, բայց ես սիմետրիկ է իմ մոտ ամեն ինչ։ Բոլորովին վերջերս ուրեմն կին ով որ դիմել է տագնապային խանգարման խնդրով, ասում էր, ես հաստատ գիտեմ, ես իմ մամային եմ քաշել, ես ժառանգել եմ իրանից այդ տագնապային խանգարումը, ոչ։ Տագնապային խանգարումը դուք ոչ թե ժառանգում եք, այլ պարզապես վերցնում, կրկնօրինակում եք այն վարքը, որը որ ձեր ծնողը վարել է եւ դուք համատեղ իրար հետ ապրել եք։ Պարզապես այդքան է։ Չի ժառանգվում նևրոզը, հարգելիներս, հասկանալի է, չէ՞, պարզապես ձեր ծնողը, ձեր մեծերը ձեզ տալիս են, տեսնում եք եւ սովորում եք իրանց նևրոտիկ վարք, այսպես ասեմ։ Եվ որ ամենակարևոր բանը, որ ուզում եմ ասել նևրոզների համար, դա բուժումն է։ Ուրեմն սիրելիներս, նայեք, կան դեղորայքներ, փաթեթը նույնն է, հոգեթերապիա եւ դեղորայքային բուժում։ Ժամանակակից ուղեցույցերը ասում են, որ ամենաառաջի տեղում նևրոտիկ խանգարումների բուժման հոգեթերապիան է։ Իմիջիալոց հոգեթերապիան ստաբիլ ու այո ցանկալի է երկարատև։ Երկարատև չի նշանակում շաբաթը մեկ անպայման թերապևտի հետ զրույց, դա նշանակում է թեկուզ մի տարի, բայց տարվա մեջ գոնե 5 անգամ ստաբիլ։ Ասենք օրինակ 2 ամիսը մեկ կամ 2.5 ամիսը մեկ անգամ հանդիպում։ Ու սա այո կօգնի, որպեսզի ձեր հաղթահարածը արդեն այդ որ մտել եք ռեմիսիա, որ մտել եք աղթադադար, չունեք ծանր սիմպտոմներ, պահպանեք պարզապես։ Իսկ շատերը երբ որ լավանում են, լավ ինքնազգացողություն են ունենում, ասում են, դա էլի թերապևտ, ինչ բաց տեսուն թերապևտ։ Հոգեթերապիան առաջի տեղում է։ Ինչ է հոգեթերապիան։ Հոգեթերապիան դա զրույցի միջոցով հոգեկանի վրա ազդեցությունն է եւ հետեւաբար հոգեկանի միջոցով էլ ողջ օրգանիզմի վրա եւ արդյունքում զրույցի միջոցով ինքնազգացողության, առողջության բարելավում, հարգելիներս, լավ։ Դեղորայքային բուժումը հասկանալի է, այստեղ ընկած են քիմիական ռեակցիաներ, համապատասխան դեղ ընդունեցիք, դեղ ունեցավ որոշակի փոփոխություններ, կոնկրետ հոգեկան ոլորտի վրա ազդող դեղանյութերի մասին կարող եմ ասել, որ գլխուղեղում հիմնականում տեղ ունենում փոփոխություններ քիմիական ռեակցիաների առումով։ Եվ ինչ է տեղի ունենում։ Այստեղ շատ նուրբ պահ կա, տեսեք։ Դեղորայքը ինքը նևրոտիկ խանգարումը չի նայեք, չեմ ուզում կոպիտ լինեմ, ասեմ չի բուժում։ Բուժում այն առումով, որ ինքը սիմպտոմները ձեր նվազեցնում է, թույլ է տալիս, որպեսզի ձեր կամքը կարողանաք աշխատացնել հոգեթերապիայի մեջ։ Հասկանում եք։ Ձեր սիմպտոմները կնվազեն, բավականին կհանգստանաք, լարվածությունը կանցնի, ձեզ կթվա, թե այո, ձեր կյանքը վերադարձել է իր իսկ բնականon հունին, բայց քանի դեռ դուք ինքնուրույն չեք ճանաչել ձեր կոնֆլիկտները եւ դրանց հետ ձեր անձի տեսակով չեք աշխատել ու հաղթահարել եւ յուրաքանչյուր հաջորդ բախման ժամանակ չեք աշխատում, ով ասեց, որ չի գալու հաջորդ այդ բախումը։ Չէ՞ որ նևրոզը իմիջիալոց սահմանենք, նևրոզը ինչ է ընդհանրապես նևրոտիկ խանգարումը։ Նևրոտիկ խանգարման յուրաքանչյուր տեսակ առաջանում է կոնֆլիկտի մեջ ծանր ապրումներ ունենալու հետևանքով։ Հիմա թե դա կլինի ներանձնային, թե դա կլինի միջանձնային, այս արդեն մի ուրիշ տեսակի հարց է։ Եվ եթե դուք չեք ճանաչում այդ կոնֆլիկտը, չեք հասկանում դա ինչից է, այ ոնց փոխեմ սցենարը,
ոնց վարվեմ հաջորդ անգամ, որպեսզի դա ինձ համար չլինի ոնց ասեմ, հիվանդություն առաջացնող, այս ամենը դուք սովորում եք հոգեթերապիայի ընթացքում։ Եվ իմիջիալոց ովքեր որ ցանկանում են, որ ես լինեմ իրենց հոգեթերապևտը, կարող եք կապ հաստատել հետևյալ WhatsApp-ի համարին, հարգելիներս թողնելով, խնդրում եմ ինձ մի զանգեք, որտեղ միշտ զբաղված եմ։ Ուղղակի թողեք ձայնային հաղորդագրություն, սիրով կպատասխանեմ առաջիկա օրվա ընթացքում, բայց զանգերի չեմ կարողանում պատասխանել։ Իմիջիալոց մի անձնավորություն կոմենտներում գրել էր, իմ օգնական ասած, հետո բացեցի կարդացի, որ դուք ուղղակիորեն ասում եք, որ եկեք իմ մոտ խորհրդատվության, այսինքն անուղղակին ոնց ասեմ։ Անուղղակին ոնց ասեմ, պես բանավոր է։ Այո, բնականաբար սա իմ աշխատանքն է, եւ եթե դուք տեսնում եք իմ մեջ ձեր հոգեթերապևտին, խնդրեմ համեցեք անուղղակի ձևով, այսինքն կամ ինչի համար է ընդհանրապես այս աշխատանքը։ Ես գիտեմ, որ իմ հոլովակները շատ-շատերին են օգնում ու իմ ամեն երկրորդ բուժառու, երբ որ խոսում ենք դրա մասին, շնորհակալությունը հայտնում ամեն հոլովակի համար, որովհետև ինքը իմ մոտ գալիս է արդեն իսկ թեթևացած իմ հոլովակների դիտելու արդյունքում։ Եվ բնականաբար այս հարթակը կա եւ դուք կարող եք շատ ինֆորմացիա ստանալ ինքներդ ձեր նևրոզի հետ աշխատելու։ Էլ չեմ ասում այն իմ հին հոլովակները, որոնք որ ամբողջը թերապիայի մասին է։ Բայց անհատական աշխատանքը, որ ոչ մեկ չի չեղարկել հարգելիներս, եւ եթե ուզում եք, այո, վերջը վերջ դնել եք տառապանքին, հոգեթերապևտի հետ աշխատանքը պարզապես անխուսափելի է։ Եվ ինչ էի ուզում ասել, տեսակ, մտքից էլ է կտրվեց, հուզվել էի այդ կոմենտից, բա ոնց ասել, ոնց ասել։ Եվ ուզում էի ասել հարգելիներս, լայքեք, անպայման գրեք, այո, ձեր կոմենտները, ձեր մտքերը, ես էլի դեմ չեմ, բնականաբար դուք էլ այդպես եք մտածում։ Եվ կիսվեք այս հոլովակը, որտեղ ինչ-որ մեկին կարա շատ օգնի, եւ առատաձեռն հատկապես հետևորդներին կարող եմ ասել, որ դուք կարող եք դառնալ նաեւ իմ ալիքի հովանավորը, այստեղ գոյություն ունի ռուսերեն ասեմ սպոնսորստվա կոճակ, որ կարող եք սեղմել եւ յուրաքանչյուր ամիս ձեր ռեսուրսը ուղարկել իմ ալիքի զարգացմանը, հարգելիներս։ Եվ ես շատ շնորհակալ կլինեմ, ես գիտեմ կան մարդիկ, ովքեր որ այո, ես գիտեմ կան մարդիկ, որ հոլովակը դնում են ու այդ հոլովակը այնքան է պատտվում, ինչեւ օրինակ իրենց լարվածությունը թոթափեն ու քնեն, հանգստան։ Այս շատ եմ լսում, շատ են ինձ ասում հաղորդագրություններով էլ, հենց խորհրդատվության ու սեանսների ընթացքում էլ։ Ու եթե ձեր մտքով անցնում է ինձ իմ ալիքին աջակցել, ինձ աջակցել ֆինանսական առումով, խնդրեմ, կա YouTube-ը տալիս է այդ հնարավորությունը։ Սեղմեք այդ կոճակը եւ դուք կարող եք օգնել իմ ալիքի զարգացմանը եւ ինչեւ առաջ ենք անցնում։ Տեսեք, դեղորայքային բուժման մասին երբ որ խոսում ենք, հիմա կան շատ լավ դեղորայքներ, այո։ Բայց որ ասում եմ շատ լավ դեղորայք, սերներ չի նշանակում պատեհ անպատեհ պետք է ընդունենք այդ դեղորայքը, իհարկե ոչ։ Կա հստակ ցուցում յուրաքանչյուր դեղորայքի։ Օրինակ մեկը անցած անգամ ովքեր չեն նայել իմ հոլովակը անցած դեղորայքային բուժման մասին, տագնապային խանգարման, շքեղ հոլովակը, ես չգիտեմ ինքը ինչի այդքան քիչ դիտում ունենում, այսինքն գիտեմ, որովհետև այդքան էլ հաճախ չեմ տեղադրում, YouTube-ը սկսել է խեղճացնել իմ ալիքը, բայց ոչինչ, ովքեր որ հետաքրքրված են, բացեք ալիքս, նայեք սրա նախորդ հոլովակը, շքեղ հոլովակ հակադեպրեսանտների եւ ընդհանրապես տագնապային խանգարման բուժման մասին։ Հակադեպրեսանտներ իրենք շատ են սիրելիներս եւ որ վերցնել ու պարզապես մի հատ անուն գիտեք, գնաք դեղատնից կամ խնդրեք, այսինչ բժշկին ուղակի դուրս գրի այդ հակադեպրեսանտը, չէ։ Հստակ պետք է հոգեկան ստատուսի գնահատում, որովհետև հոգեկան հոգեկանի ոլորտը, այո, տարբեր ենթավորորդներից է բաղկացած ու հնարավոր չի, որ նույն խանգարում ունեցող երկու մարդուն, այսինքն հնարավոր է, բայց միանշանակ չի, որ երկու մարդու նույն դեղորայքը նշանակվի, հասկանում եք։
Եվ հետևաբար ինքնուրույն մի արեգլի է, թույլ տվեք դրանով զբաղվի մասնագետը ժողովուրդ, մասնագետը տասնյակ տարիներ է աշխատել։ Եվ նաև մի էլ վստահեք են մասնագետներին, ովքեր որ ասում են, ձեր նևրոզը մենք կբուժենք 10 օրում այս կաթիլայինի միջոցով, այս հրաշք էլիքսիրի միջոցով, ոչ, չի բուժվում նևրոզը, ես չգիտեմ 15000 տարբեր երկրներից մասնագետներ բերեք, հոգեբուժներ, հոգեթերապևտներ։ Եթե մեկը ասի 10 օրում նևրոզ կբուժեմ, կասեմ դու ուղղակի աստված ես։ Չի կարա այդպես բան լինի։ Նևրոզը, նևրոտիկ խանգարում, եկեք ժամանակակից տերմինով խոսեմ։ Չի բուժվում մի օրում, երկու օրում, մի շաբաթում, մի ամսում, ինքը բուժվում է մի քանի ամսում, դեղորայքային թերապիան էլ չեմ ասում, կարա մինչև մի տարի եւ ավել միգուցե։ Այնպես որ եթե ձեզ խոստանում են sense բաներ, ուղղակի ասեք շնորհակալություն բժշկուհի կամ բժիշկ, ցտեսություն, ես 10 օրում դժվար թե բուժվեմ, եթե տառապում եմ մի քանի տարի ես ծանր ապրումներով։ Այսքանը հարգելիներս, շնորհակալ եմ որ լսեցիք մինչև վերջ, թերթեք իմ նախորդ հոլովակները, եթե ունեք նմանատիպ գանգատներ, անհանգստություններ, հաստատ մեծ ինֆորմացիա կստանաք ու ձեր համար դա կլինի այո թերապևտիկ էֆեկտով։ Բաժանորդագրվեք, լայքեք, դա ձեր կլինի ձեր շնորհակալության էկվիվալենտը, որպեսզի շատ դիտումներ ունենալ այս հոլովակը։ Կարող եք հետևել նաև իմ ինստագրամյան ալիքին, իմիջայլոց այնտեղի սթորիներով, ովքեր հետաքրքրված են իմ անձնական կյանքով, սթորիներով ես նաև փոքրիկ ցուցադրում եմ նաև իմ անձնական կյանքի որոշակի դրվագներ, այնպես որ հետևեք, եղեք առողջ, զբաղվեք ձեր առողջությամբ հարգելիներս ու հատկապես հոգեկան առողջությամբ։ Առանց հոգեկան առողջության, ինչքան էլ ուզում որ նա հաստ ձեր ֆիզիկական առողջությունը իդեալական է, բայց ինչ անենք որ իդեալական է, եթե դուք լավ չեք ապրում։ Առողջ եղեք, ստեսություն ձեզ։